Պարոն Թելյան, Ալեն Սիմոնյանը քիչ առաջ հայտարել է, որ իրենց հանդեպ իրականացվող իրավական ու քաղաքական արձագանքը չի ուշանալու։ Հա, ինչպես կմեկնաբանեք, նաև մեղադրեցին, որ Աշոտ Փաշինյանի վրա է հարցակում եղել ու կարծես սլաքները կրկին ուղվում է դաշնակցության ուղղությամբ։ Դե երեկվա հոխորտալուց հետո հավանաբար Ալեն Սիմոնյանը հասկացել է, որ հակառակ ազդեցություն ունեցավ, այսօր էլ փորձում է ներկայանան զոհի կարգավիճակով։ Գիտեք, իրենք Ալեն Սիմոնյանը եւ Նիկոլ Փաշինյանը պետք է մի բան հասկանան։ Կլինի Երևանի կենտրոնում, Հայաստանի հեռավոր գյուղերում կամ Հայաստանի սահմանից դուրս, մշտապես լինելու են արժանապատիվ քաղաքացիներ, ովքեր հիշեցնելու են, թե ովքեր իրենք եւ երկիրը ինչ օրի են հասցրել։ Իսկ իրենց բոլոր հակազդեցությունները նման դեպքերին պատասխանելու բռնություններով, ինչպես երեք տեղ ունեցավ, ինչպես ոչ օրինաչափ կերպով այս պահին կալանքի տակ է գտնվում Մհեր Սահակյանը, ունենալու է հակառակ ազդեց